Բանարշակյան, 44-րդ պատերազմից 4 տարի անց ի՞նչ դասեր ենք քաղել, թե իշխանությունները, թե հանրությունը։ Դուք որպես ազգային ժողովի փոխնախագահ, ի՞նչ հետևություններ եք արել։ Ընդհանրապես պետական կառավարման համակարգի տեսանկյունից եւ Հայաստանում բոլոր տեսակի աշխատանքների տեսանկյունից, թե մասնավոր թե պետական, պետք է արձանագրել, որ եւ բազմից ենք սրա մասին խոսել, որ մոտեցումների եւ արդյունավետության եւ ավելի քրտնաջան աշխատանք կատարելու կարիք կա, եւ իհարկե նաեւ անհրաժեշտ է արձանագրել, որ թե պետական համակարգում բոլոր օղակներում կոռուպցիայի պայքարի, կոռուպցիայի դեմ պայքարի առումներով, եւ թե նաեւ վերանելով, թե ինչ սխալներ են տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության անկախության տարիների ընթացքում եւ ապօրինի գույքի եւ միջոցների ժողովրդի եւ պետությանը հետ վերադարձման առումով, ես կարծում եմ, այս առումներով բոլոր տեսակի մենք կարիք ունենք ավելի մեծ տեմպեր հաղորդել, եւ մեր աշխատանքը դրա մասին է, եւ որպեսզի հանկարծ այնպես չստացվի, որ կոռուպցիան, անձնական շահերը պետականից վեր դասելը, տարբեր օղակներում իրենց պարտավորությունները պատշաճ չկատարելը հանգեցնի նորից նրան, որ մենք մարդունակության հետ կապված խնդիրներ ունենանք։ Պարոն Արշակյան, պատերազմից թեև 4 տարի անցել, բայց ունենք մի իրավիճակ, երբ մեր տարածքների մեծ մասը օկուպացված է, դեռևս զոհերիթի հրապարակված չունենք անհատ կորազներ, մարմինները մեր տղաների հայտնաբերված չեն։ Ինչու այս իրավիճակին հասանք։ Հարցը դալիս դա բնում եք։ Հայաստանը իսկ 10-րդ մասնությունը օկուպացված է, ասում եք։ Չէ, դուք բաներ եք ասում, որ դե Սև լճի հատվածում Իշխանասարում տարածքներ կան, որոնք պատերազմի տարածքները մեծ մասը չեն, բայց մեր հայրենիքի հատվածն է, որոնք դեռ օկուպացված են։ Հա, բայց դուք ուրիշ գնահատականներ եք տալիս, նախ թվերը հրապարակված են, անհայտ կորածների թվերն են հրապարակված, կարող եք մտնել նայել, համապատասխան զոհերի թիվն էլ հարաբերակված, համապատասխան գերատեսչությունները տասնյակ անգամներ դրա մասին հայտարարել են։ Ինչ վերաբերում է օկուպացված տարածքներին, դրանց մասին նույնպես հայտարարություններ են հնչել, եւ իմիկվա այն պրոցեսը դելիմիտացիայի, դեմարկացիայի եւ երկում համաձայնությունների, նրան է միտված, որպեսզի սահմանը ամբողջությամբ համաձայն 91 թվականի Ալմատի հռչակագրի դելիմիտացվի եւ դեմարկացվի, եւ այն տարածքները, որոնք որ գտնվում են ադրբեջանական ուժերի վերահսկողության տակ, վերադառնան Հայաստանի Հանրապետությանը։ Բայց ինչպես եք դա պատկերացնում, ադրբեջանը։ Բայց մենք մահարողությունը արդեն սկսում ենք, պետք է շարժվենք։ Բայց ադրբեջանը, պարոն Արշակյան, պատրաստ չէ հետ գնալ այդ տարածքներից։